Բարի երեկո հետևորդներ ջան, ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը, իմ արտակարգ է, շատ լավ է, աղջիկս հաց է պատրաստել, եկել եմ աշխատանքից, որ հաց ուտեմ, ընդմիջման եմ եկել, ինչեր է պատրաստել իմ աղջիկը ինձ համար, այսպես ձվածեղ է արել տնական ձվով, դե մենք հավեր ունենք, բնականաբար տնական ձվով է արել, այսպես բադրջան է ժարիտել, բիբար է ժարիտել, վարունգ պամիդոր է, այսպեսակի հորած պանիր ունենք, որը իմ աղջիկա կիսուրն է տվել, այսենց հորած բացարկած է, շատ համով է իմիջայլոց սարքում, ամեն անգամ, որ մենք գնում ենք ու այս հորած պանիրը ամուսինս ուտում է, հետո որ աղջիկս հետը բերում է, ասում է, նանո քիրիկին շնորհակալություն ես այդն է, ամեն անգամ նույն բանն ասում է, իրոք շատ համով է, շնորհակալություն հայտնելու է, այսպես այս խառը նստած, հաց ենք ուտում, աղջիկս էլ ինչ ես պատրաստել Կարուջան, աղիքով նրբերշիկ է խաշում, այս ագա գրեշկան տաքանում է, այնտեղ այսպես տեսեք, գրեշկան է, իսկ կամպոտ չունենք, ինչու չունենք Կարուջ ջան, այդ էլ դու բեր, հա, մի հատ է կամպոտ, որ բոլորը լինի տնական, դա էլ մեր աղիքով նրբերշիկը, իմ աղջիկը մենակ դա է ուտում, մեկ էլ են չոր կանադականները, որ չես կարողանում ուտել, ես չեմ սիրում կանադականները, բայց աղիքով նրբերշիկը ոչինչ, էլի ուտում եմ, թորնիկիս համար էլ ենք պայոկ առել ու եկել, հապալաս ենք առել, մեկ է ելակ, հապալաս շատ է սիրում, հիմա նայեք ցույց տամ հետևորդներ ջան, թե այս հապալասը նայեք, ուր է Կարուջ ջան հապալասը, այս ելակն է իմ աղջիկա ելակն է, տեսեք, այնքան շատ է սիրում, վերցնում է, կծելով, երկու կծելով այս մեծ ելակներն ուտում է, իսկ այս հապալասը նայեք, ուր է մի անգամից էլ այս հապալասն է ուտում, մի անգամից առանց շունչ քաշելու շատ սիրում է և ասում է, որ շատ օգտակար է, թող ուտի, հիմա էլ պատրաստվում ենք սուրճ խմել, աղջիկը շփշփալով պատրաստություններ է տեսնում, տեսեք պաղպաղակը կտրեց, սիրուն դրեց, հիմա էլ նայեք ինձ սիրուն մրգերը լված է, դիզայնավոր է, հիմա կասեք բես հապալասը, թորնիկի հապալասներ ուր եք ուտում, մի հատ տուփ էլ մեր համար էի գնել հետևորդներ ջան, մի հատ տուփը թորնիկին, մի հատ տուփն է մեզ, երկու հատ տուփ ունենք, մեկը պահել ենք թորնիկին, մեկը մեզ, հիմա ճիշտ է աղջիկս պաղպաղակ է կտրում, բայց դուրսն էլ ենքան ցուրտ է, նայում եմ դուրս, պաղպաղակը չեմ կարողանում ուտել, որովհետև ցուրտ է, առը քեզի, հեսա գալիս ենք ամառ, բայց ահա որ ամառ, փոշոտումը երևի 2 օր էլ չտևեց, մեկ շաբաթ տվել է անձրև, միալար անձրև, ինձ թվում է փոշոտումը լիարժեք չեղավ այս տարի, որովհետև ես մի անգամ եմ նկատել փոշին ջրի մեջ ու վերջ, եթե անձրևա մռայլ եղանակ է, ապա հաստատ մենք փոշոտում չենք ունենալու, որը շատ ցավալի է, ասեմ իմիջայլոց աղջիկս էլ էր այդ նպատակով եկել Արտաշատից, որ գնանք Դենդրոպարկ փոշոտման օդ շնչի թորնիկս, բայց ինչ եկել է, չենք կարողանում գնալ, որովհետև մեկ անձրև է, մեկ քամի է, մեկ մռայլ եղանակ է ու չի ստացվում գնալը, բայց տեսնենք կլինի թե չէ, Մեզ ինչ ես կտա, հիմա էլ կիվի է կտրատում իմ աղջիկը պաղպաղակը պիտի ձևավորի, այնքան սիրում է, որ պաղպաղակը մրգային ձևերով սարքի, նույնն էլ տղաս, իմ զինվոր տղան, ուրեմն պաղպաղակը բերում էր տղաս, ելակի հետ խառնում, հայաթում մալինա էլ ունեինք, մալինան էլ հավաքում, ծփում, խառնում իրար ու ուտում, ասում էր սյո, ես կշտացա, դա իրա համար ամեն ինչ էր, նույնն էլ աղջիկս ասենց թիթիզ բաներ սիրում,
Դիզայնավորումը վերջն է, այնտեղ կարուշ բաներ էլ ունենք են փայտիկներից ունենք, չէ, վայ լավ գործի տեղն եմ տարեն տեղա։ Պատարակաղներ են, մանր պատարակաղներով կուտենք, ոչ մի խնդիր։ Թե թորնիկս քնից կհլնի ձեր գույնավոր պաղպաղակը կդառնա սպիտակ։ Կամպոտը, ես էլ մի քիչ մեր լավաշից է մնացել։ Սենց լավաշա ինքը, ծիրանա, դամբուլա, այսպես խառը, խնձորը, խառնած իրար լավաշա սարքած, շատ համով է ստացվում, դա մենք պատրաստում, պահում ենք սառցեխցիկում և ամբողջ տարվա ընթացքում ունենում ենք, չրեր ձևավորելու համար ես աղում եմ այս լավաշները, աղում և կոկոսի փաթիռներով ռաֆայելոներ եմ սարքում, դա էլ է շատ համով լինում, հիմա սա այսպես թողել ենք հենց այսպես էլ սուրճի հետ ուտելու համար, արդեն հեսա սուրճն էլ է պատրաստ լինում, սուրճը տեսնենք չի եփվում, հալը ուզում է, որ արդեն վրան է սուրճը, հիմա տեսնեմ, թե մինչև վետ, նախ ես ասեմ, որ չեմ սիրում տաքը սառի հետ, կամ ես պետք է ուտեմ պաղպաղակը վերջացնեմ նոր սուրճս խմեմ, կամ սուրճս պետք է խմեմ, հետո պաղպաղակը ուտեմ, չեմ կարողանում տաքն ու սառը խառնել իրար հետ, և դա ճիշտ էլ է, ատամների համար մեկը, որ տաք ու սառ ու անմիջապես փչանում են մեր ատամները։ Ես էլ այսպես ուտեմ, վայելեմ, որ սուրճս լինի։ Գրամ քենզի մարոժնին համով է, էլի կարուշ։ Հա։ Գիտես որներ կարուշ լավը, Big Berry։ Big Berry չէ, Pink Berry։ Pink Berry։ Եկել էին մեր մոտ, բան էին անում, իրանք բան էին ուտում, շաուրմա բան էին ուտում, հետո առաջարկեցին, որ բերեն մեր մոտ վաճառքի, ասինք հա, բայց էլ մինչև հիմա չկա, օրինակ ես կուզեմ, ես օրինակ կուզեմ վերցնել դա, թող մի քիչ թանկ լինի, բայց համով լինի, գրամով այդ մարոժնիները, թե չէ հիմա ինչ է, այս պաղպաղակներն ուտում ես լրիվ սառուցա։ Ինչու եմ կամած խոսում, հետևորդներ ջան, որովհետև թորնիկս քնած է, իր մաման է ձեռը դրել է բերանից ու չի թողում խոս, ասում է սուս, այսպես կամած խոսում եմ։ Մեր մոտ չէ, ես սուրճի հետ պաղպաղակ չեմ սիրում, պես ասի կամ սառը կամ տաք։ Մեր մոտ ընդհանրապես Ստեփանավանում պաղպաղակի տեսականիները շատ քիչ են, շատ քիչ։ Երևի համար մեկ առաջինը գրամ քենզին է, որ մարդիկ ուտում են, մնացածը սենց Հավայից ուտի պաղպաղակներ է։ Իսկ Երևանում շատ տեսականիներ կան։ Էլիկա, հա։ Բանն է, մամա ջան, այն գնդունիկ, որ ուտում ենք, ոնց որ դա է։ Հա, ոնտես գնդունիկի օրինակ պաղպաղակները ես շատ եմ սիրում, հետևորդներ ջան, դուք նկատած կլինեք, որ ես երբ որ հասնում եմ գնդունիկ, ապա անպայման պաղպաղակ եմ ուտում, որովհետև եթե պաղպաղակ, ապա այդ տեսակի պաղպաղակ շատ համով է, իրական, լցնովի չէ, ինքը գրամով է, գրամով լցնում եմ բաժակը, ճիշտ է թանկ է գալի, մի ասես փոքր 2 ճարիք են գցում 1200 դրամ, 1300 դրամ, բայց շատ համով է, շատ է, որ ուտում ես, երևի այդքանով էլ հագենում ես, կարաս մի 10 սենց մարոժնի ուտես, նրա տեղը գա։ Այսպես է հիշեցի, որ առաջ անգամ գնացել ենք ես ու Խաչմիրի ախտենյանի, գնացինք Ռասիա մարոժնի ուտելու, մրգային մարոժնի ասաց, բերեմ դե Խաչմիկևիչի սիրում, չէ՞։ Ամոթան եի, որ ասի չեմ սիրում, ինքոն խառնեց, վերջից չկերա, բայց ընդուր շատ է եկել։ Խնդրեմ։ Հա, ասում գնանք նորերի դրանց բան։ Հա, օրինակ ես տենց սիրում եմ շատ, լցնովի մարոժնին ճիշտ է, տենց բան չեմ, այլի, եթե լավ, գիտես մի անգամ էլ որտեղ եմ լցնովի մարոժնի Երևան կերել ու շատ լավ է, Ռասիայի այդ աստիճանների տակը, լցնովի մարոժնի տեղ կար, կարոշ, մի հատ կարիշների մարոժնի կերա լցնովի, վայ, ինչ համով է,
Էտա երևի, տես, ոչ չգիտեմ, ռոպը վայթե լծրեց դերեց, ես էտ վանում եմ, էտ ինչ համով էր, ես տես լծնովի մարոշնի, մեկ էլ տեն կերեմ։ մետրոյի աստիճանները հենց բարձրում ես։ Ամալիկի մոտանա բաղկար։ Չէ, պապեր համերի է գույների։ Ռուսաստանին է տենց համով չի լինես։ Ամա պամիկ իրանք ես կողում։ Ես Ռուսաստանել եմ կերեմ մարոշնի, բայց տենց համով համ չունի։ Փինվեին է շատ համով, մեկի բան է, ատմարդին է։ Այդ մեկի ատմարդին ես ուղղ կերեմ։ Քնած է, Ատմարդին ընթացքում։ Ֆորմիկս հեսա արդեն ժամ ու կեսա քնած է, բայց դե իրա մայրիկը չի թողում խոսանք, դե որդներ ջան։ Ես կամած են տաքսու վարորդի որ մենք ընկե անեկդոտի։ Այն որ բանը մի հատ մարդ նստում է տաքսի, ուրեմն նստում է մի քանի հոգով նստում են տաքսի, այս մարդու ձենը կտրված է էլի նո, ասում ախպեր ջան, խոսում են էլի ես կամած շուկով սենց խոսում են բան իման, հետա գալիս է այս տաքսի շոֆերը իրան հարցնում ասում է այստեղ կարող է իջնես, ասում քեզ չգիտեմ, ասում ինչ է, բայց իմ ձենը կտրված է, դրա համար եմ տես խոսում, ու տանսա ուսավ այդ ավտոյի մեջ ինչքան մարդ կա, սա տես կամած են խոսում, մտածելով ինչ հիմա մերն է, չեն կարում խոսանք, ձեներներս կտրվել է, տենում եք իժվանա թորնիկը, սուսուպուս, կարոշ, թող քնի հանգստանա, որ վերկենա իմ աղջիկը, հանգստիրում խաղդու երոպե մեկ նայում ես։ Բավոր հետնի իջնի, մրնի։ Չի հետ, ինքը որ հնի, ինքը ձեն կհանի, ձեն կրտման կանի։ Նաստի հոտ ձեն լես ինա ձեն կհան։ Իմ աղջիկը էլի պաղկվում է հետևորդներ ջան։ Միշտ պաղկվում է, նենա որը ծնունդին տեսել էիք, ասում եք տեսակ, աղջիկած վերջապես տեսանք, հույսով ենք, որ տղայի դեմ մի օր կտեսնենք, տղես վաբշե չի սիրում նկարվել, բայց հույսով ենք առաջ աստված կարող է, ինչ կա որ բանակից կա, չնայած հեսա հունիսի մինչև տես 10-15-ը տղաս պետք է արձակուրդ կա, մի 10 օրով երևի մի գուցե ժամանակ հարմարացնեմ ու մի հատ թաքուն տղայից նկարեմ, որ բոլորդ է տեսնեք։ Աղջիկս ծիծաղում ասում, դու կնկարես, կնկարենք ոչինչ։ Կես քնից հելավ եկա, ինքան խոսացինք հելով, ոխ երկրագում։ Ինքը արդենից Նայ, դեկեր, ուր ալ տենանք, որ ինչը կվերցես, հլը տենա։ Էլ տենանք իշն այ մաղջիկը ուտելու, տատային տուրուտի։ վերցրել է։ Հետևորդներ ջան, ֆռում է, տեսնում է, որ հեռախոսում ինքը կա, հինևում է, ուս հլը նայում, զարմացել է։ Վերցրու արևես, վերցրու։ Տատան ուտի հապալաշ։ Ինքը չգիտի ինչ պիտի ուտի, հապալասը։ Ոյ ոնց եմ սիրում, որ քնից նոր են հլնում, ոյ զիջոմու գրկմից։ Համով գրկում, համով պոչում։ Ոյ տատայի աշխարը ով է, տատայի աշխարը։ Հլա ասա տենա, մի հատ է տու տատան ուտի տատան, մի հատ տատային տու, տատան, այ, դե տու տատան ուտի, տատային չի տալի, էլ ինչ տատա, սյա, նպոտոկներին արևներին երկրագնդին։ Շատ է սիրում։ Ասել եմ, երբ մատիկա մնում տակիները սաղ տարել են։ Ելակ ուտի աղջիկը, ելակ, այն չի ուտում, առաջինը հապալաս, հետո ելակ։ Ջոն, տեսեք, թե ինչքան ուրց ունենք, այսպես լցրել եմ շորի վրա, որ մաքրենք, սիրուն, առանձնացնենք, արդեն բավականին չորացել է, չոր վիճակա,
Սա օգտագործում ենք մենք շաուրմայի տեղը շատ ենք օգտագործում, որովհետև ամբողջ բաստուրման մենք դնում ենք ուրցով, թե ենք պատրաստում հաճախորդների համար ուրցով եւ այսպես նանա եմ հավաքել, տեսեք այսքան նանա եմ բերել, հեսա նանան էլ սիրուն, պետք է կտրատեմ, այսենց ու չորացնեմ, ասես կանաչ վիճակով էլ ես շատ սիրում եմ նանայի թեյը, շատ համ գույնն է շատ հաճելի լինում, համ բույրը, համ արտակարգ, մի քանի հատիկ այսպես կապեմ, կտրատեմ, հետս տանեմ աշխատավայր, որովհետև մեր օտար երկրից եկած հաճախորդները, Երևանից եկած հաճախորդները բոլորը նախընտրում են այս տեսակի տնական բույսերով թեյեր եւ ես այս ժամանակ միշտ տանում եմ խանութում նման տեսակի բաներ եւ միշտ ունենում եմ էլի խանութում անընդհատ իսկ նանան անընդհատ չորացնելու եմ որ ձմռան ընթացքում էլ ունենանք Հայատներում լիքն է մեր, այսպես, բայց մաքուր տեղերը հիմնականում հայատի են մաքուր տեղերից ենք հավաքում, որովհետև կան տեղեր, որ ասենք թե փոշի է, ճամփեզրի վրա Տեսեք, ես էլ մառոլներս են, ինձ ձև են դուրս եկել մառոլներս, խուճուճ մառոլ է, քանի որ շատ խիտ էր դուրս եկել, այսպես տեղափոխել եւ շիթիլ եմ արել մառոլի, հանել եմ, առանձնացրել եմ, այսպես շիթիլներ եմ արել եւ բերել ջրել եմ, որպիսի համ թափովանան, համ էլ են խիտ մառոլները չխեղճանան, էլի, արագ սկսեն աճել։ Այս մարգերը, որ տեսնում եք, այս մի քանի մարգը մոտավորապես գալիս է 10 մարգ է կազմում, վարունգ եմ ցանել, 3 տեսակի վարունգ եմ ցանել եւ ալպակ եմ լցրել, վալչոկի դեղ եմ լցրել, որպիսի սերմերը հանկարծ չտանի ուտելու։ Չնայած ես վարունգի սերմը վերցնում եմ միշտ թույներով անցկացրածը, որ ծլողականությունը ուժեղ լինի։ Այնտեղ էլ շիթիլներ եմ արել, հետևորդներ ջան, շիթիլ եմ արել, հեսա ցույց տամ, տեսեք, այս երկու մարգը տեսնում եք, բիբարներ եմ շիթիլը, կոտոշ բիբարներն է, իսկ այս մի մարգը տեսեք ինչքան մանր է, սա բալգարսկի բիբարի շիթիլ է, մայրիկս է տվել, եւ այս մի մարգում է պամիդորի շիթիլներն է, էլի մայրիկս էլ տվել, Իսկ ես կողմում կհիշեք, որ ես լոբի էի ցանում, փետով լոբին է, արդեն իսկ դուրս է գալիս, տեսեք լոբին այսենց ուռել է հողի տակից եւ դուրս է գալիս, արդեն իսկ ուզում է ծլել։ Այս էլ մեր հավիկները այսպես կանգնած սպասում են, երբ պետք է խոտ քաղեմ, գցեմ սովորեն, հենց տեսնում եմ դուրս եմ գալի դուրս Վրա սպասում եմ, որ ես իրանց պետք է կանաչ խոտեր քաղեմ եւ տամ։ Մի քիչ քաղեմ եւ լցնեմ հավիկներս ուտեն։ Այսինքն հավաքվում ու սկսում են խոտը ուտել, ես սիրում եմ, որ այսպես գցեմ խոտը եւ կանգնում եմ մոտավորապես մի 5-10 րոպե եւ նայում եմ, թե ինչպես են հավերը ուտում։ Նաեւ սիրում եմ խոզին կերակրելուց կանգնել եւ նայել ոնց է խոզը ուտում։ Ոնց որ մի տեսակ ներվերս հանգստանում է։ Էս էլ մեր ծիրանի ծառն է, հետևորդներ ջան, բերել ենք Արտաշատից, դրել ենք, այսպես խնամքով մոտենում ենք, տեսնենք մեր մոտ էլ ծիրանը կբռնի, թե չէ, բայց այս տարի էլ ոնց որ վրան ոչ մի բան չունենք, ոչ մի բան չի բռնել, ոչինչ։ Ես էլ մեր տունն է, դուրս եմ եկել պտտվելու, տեսեք, ես էլ մեր տունն է, հարգուկես տուն ունենք, նոր ենք վերանորոգել, այսպես դուրսը հավաքել, պատերը սարքել, նոր են կատարել շինարարական աշխատանքներ, ես էլ մալինայի թփերն են, մեր հարևանի մալինայի թփերն են, այսպես ամբողջությամբ տարածվում է ու ասեմ մինչև ձուն դնելն էլ մալինա է լինում, են խոշոր լավ լայն մեծ մալինան է, ես էլ մեր խաղողի
թարմանա, խաղողա, ինքը սև գույնի խաղողա եւ ոնց որ ուտում ես, ոնց որ դուխու համ գա այդ խաղողից։ Մի հատ է տոնածառ ունենք, այսպեսի տեսակի եղևնի ունենք, գնել ենք ճանապարհից, մոտ 2 տարի առաջ կլինի, որ գնել ենք ճանապարհից եւ բերե այսպես խնամքով մշակում ենք եւ բավականին արդեն կպել ու աճում է, տեսնենք թե ինչ տեսակի կլինի, սիրում եմ, երբ որ տան հայն շեմքին յոլկա է լինում, մեծանա, նոր տարվան էլ սիրուն կձևավորենք, խաղալիքներ կկախենք եւ շատ սիրուն տեսք կստանա։ Ես գնամ տուն, տեսնեմ թորնիկս ինչ է անում։ Տատային է սպասում իմ աղջիկը։